Իտալական B&P բանկի գլխավոր մասնաշենքը, որի նախագահը Լուիջի Բոնանդինին է, գտնվում է Միլանի սրտում, նա էլ հիմա Հայաստանի սրտում է Երևանում։ Այստեղ հասել է հանդիպել բազմաթիվ պաշտոնյաների հետ և քննարկել բիզնես ծրագրեր։ Կազմակերպության գործընկերներն են Samsung-ը, IKEA-ն, L'Oréal-ը և այլ ընկերություններ։ Հայաստանյան այցը ճանաչողական է, սակայն մշակվել են կոնկրետ նախագծեր։ Նպատակ ունեինք ծանոթանալ քաղաքական գործիչների և բիզնեսի ներկայացուցիչների հետ։ Մեզ հետաքրքրում է ֆինանսական ոլորտը, հյուրանոցային բիզնեսն ու տուրիզմը, նաև արտահանում ներմուծումը։ Լուիջի Բոնանդինին պլանավորում է ստեղծել մի ընկերություն, որը հայկական ապրանքները կարտահանի եվրոպական երկրներ։ Հայաստանի տնտեսական քաղաքականության պատասխանատուների հետ իտալացի գործարարը քննարկել է նաև բանկ հիմնելու հնարավորությունը։ Ցանկանում ենք որևէ բանկի հետ մեր բանկի դուստր ձեռնարկությունը հիմնել Հայաստանում։ Քննարկում ենք նաև մի քանի բանկի հետ այդ ծրագիրն իրականացնելու հնարավորությունը։ Կան ոլորտներ, որոնցով Լուիջի Բոնանդինին հետաքրքրված է։ Տարիների ընթացքում հասցրել են հաստատվել եվրոպական մի քանի երկրում։ Հիմա ուշադրության կենտրոնում է նաև Հայաստանը։ Մենք մեր գործունեությունը ծավալում ենք Եվրոպայում, սակայն հետաքրքրված ենք բոլոր շուկաներով։ Հայաստանը կարող է հարթակ դառնալ Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների շուկա դուրս գալու համար։ Լուիջի Բոնանդինի ընկերությունը հեղափոխությունից հետո հասցրել է ուսումնասիրել հայկական շուկան։ Գործոններից մեկը, որը ստիպեց ընտրել Հայաստանը, հայերի մտածելակերպն է, նշում է գործարարը։ Հասկացել ենք, որ հայ ժողովուրդը հանգիստ և շատ խելացի ժողովուրդ է։ Լուիջի Բոնանդինին նկատում է, եվրոպացի գործարարները քիչ են տեղյակ Հայաստանի մասին։ Իտալիա վերադառնալուն պես պետք է հրավիրի բանկի կառավարիչների խորհուրդ և ներկայացնի Հայաստանում համաձայնեցված ծրագրերը։ Արթուր Խաչատրյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։ Siamo qua i soldi.